Ողջույն, ATV 12 հեռուստատեսության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է տեղավորում աշխատում է Սոնա Տոնականյանը, անցնենք օրվա լրահոսին։ 20-րդ օրն է, ինչ թողարկումը սկսում ենք պատերազմի մասին նորություններով։ Ներկայացնում ենք տեղեկություններ Արցախից։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը տեղեկացնում է, որ գիշերվա ընթացքում Արցախում լարվածությունը պահպանվել է, առավոտյան սկսվել են հրետանային մարտեր։ Վաղ առավոտյան մոտ 1 ժամ ինտենսիվ հրետակոծությունից հետո Ադրբեջանը հյուսիսային ուղղությամբ լայնածավալ հարձակում է սկսել։ Ինչպես հաղորդում է Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանեսյանը, հակառակորդը մի քանի անգամ հարձակվող ալիքներով փորձել է գրավել հայկական դիրքերը, սակայն հետ է շպրտվել գրելով զգալի կորուստներ։ Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է Ադրբեջանի դեմ մարտերում զոհված եւս 29 զինծառայողի անուն։ Այսպիսով, հաշվի առնելով մինչ օրս հրապարակված տվյալները, սեպտեմբերի 27-ից շարունակվող ռազմական գործողությունների արդյունքում հայկական կողմից ընդհանուր առմամբ սպանվել է 633 զինվոր։ Նշենք, որ Ադրբեջանը չի հրապարակում իր ռազմական կորուստների մասին տվյալները, զեկուցելով միայն խաղաղ բնակչության շրջանում զոհերի մասին։ Մինչդեռ հայկական կողմը հավաստիացնում է, որ Ադրբեջանն արդեն կորցրել է միլիարդավոր դոլարի արժողությամբ ռազմական տեխնիկա և կորուստ կրել շուրջ 6000 զինծառայողների տեսքով։ Հայաստանի մարդու իրավունքի պաշտպանը հայ ռազմագերիների հետ անմարդկային վերաբերմունքի վերաբերյալ ապացույցներ կներկայացնի միջազգային կառույցներին։ Արման Թաթոյանը երկու տեսանյութ և լուսանկարներ է ձեռք բերել, որոնք ապացուցում են գերիների նկատմամբ Ադրբեջանի զինված ուժերի անմարդկային վերաբերմունքը։ Խոսքն այն կադրերի մասին է, որոնք հոկտեմբերի 15-ին ակտիվորեն տարածվել են սոցցանցերում։ Պատկերներում երևում է, որ ադրբեջանցի զինվորականները նվաստացնում, այնուհետև գնդակահարում են 73 և 25 տարեկան երկու անզեն տղամարդու, որից հետո շարունակում են կրակել նրանց մարմինների վրա։ Երկուսն էլ զրկված են եղել պաշտպանվելու հնարավորությունից և փաստացի գերու կարգավիճակ են ունեցել։ Նրանցից մեկը Հադրութի բնակիչ է, իսկ մյուսը Հադրութի Տայք գյուղի բնակիչ։ Հանցագործությունը կատարվել է ադրբեջանական զինված ուժի դիվերսիոն խմբի Հադրութ ներթափանցման ժամանակ։ Ադրբեջանի զինծառայողների կատարած սպանության փաստի արդյունքում Արցախում քրեական գործ է հարուցվել զինված բախումների ընթացքում միջազգային հումանիտար իրավունքի նորմերի կոպտագույն խախտումով իրականացված սպանության հոդվածով։ Հունաստանի արտգործնախարարը հայտարարել է, որ Թուրքիան պետք է բացառի միջամտությունը հակամարտությանը։ Նիկոս Տենդիասը Երևանում իր հայ գործընկեր Զոհրաբ Մնացականյանի հետ հանդիպումից հետո հայտարարել է, որ Ղարաբաղյան հակամարտությանն արտաքին միջամտությունն անհանգստացնում է Հունաստանին։ Նա լրագրողներին հաղորդել է, որ Հունաստանի իշխանություններն աշխատում են այն ուղղությամբ, որ Թուրքիայի չմիջամտելու պահանջը հնչեցվի Եվրամիության մակարդակով։ Հունաստանի արտգործնախարարը հայտարարել է նաև, որ Աթենքը Բաքվից հետ է կանչել իր դեսպանին և ուշադիր հետևում է Ղարաբաղյան գործընթացներին։ Հունաստանի իշխանությունները կարծում են, որ Ղարաբաղյան հակամարտության լուծումը հնարավոր է միայն ԵԱՀԿ Մինսկի խմբի հովանու ներքո խաղաղ բանակցությունների ճանապարհով։ Ադրբեջանի կողմից հրետակոծությունների հետևանքով Արցախում ևս 1 խաղաղ բնակիչ է զոհվել, այս մասին հայտարարում է Արցախի մարդու իրավունքի պաշտպանը։ Ադրբեջանի զինված ուժերի կողմից Արցախի բնակավայրերին հասցված գիշերային հարվածների հետևանքով ևս 1 զոհ կա, հաղորդել է Արտակ Բեգլարյանը Facebook-յան իր էջում։ Ադրբեջանը, խախտելով բոլոր իրավական հումանիտար նորմերը, շարունակում է սպանել Լեռնային Ղարաբաղի խաղաղ քաղաքացիներին, գրում է նա։ Հոկտեմբերի լույս 16-ի գիշերն ադրբեջանական զինված ուժն ինտենսիվ կրակ է վարել Մարտունի քաղաքի և Կարմիր շուկա համայնքների ուղղությամբ, իսկ առավոտից Բերդաշեն համայնքի ուղղությամբ։ Հրետակոծության են ենթարկվել նաև Տող, Տիգրանավան, Այգեհովիտ և Աղվանո գյուղերը։ Ջավախ հիմնադրամը, որը պատերազմի սկսված օրից մինչև այսօր զբաղվում է դրամական հանգանակությամբ, փորձում է ժողովրդին ավելի ակտիվ լինել։ Ժողովուրդ ջան, մենք էլի հավաքվել ենք, ուզենք, որ շատ ակտիվ լինենք, ավսեն պասիվցել ենք, ըմբես չոր պատերազմը դադարել է, սաղ ընդեղ խախանդ է, նորմալ է, շատ բաներ ու կարիքներ ունին, սաղ պետք չէ անպայմանս էլ լինենք ակտիվ, միացիք մեզի, ամեն մեկս թողնենք մեր ժամով, կես ժամով մեր գործերն ու միանանք երիտասարդությանը, սաղը սիրարետ ելնենք, համ խոսելու բաներ շատ ունենք ամենելու։ Ժողովուրդ ջան, առաջի փուլը շատ ուժեղ համախմբված կազմակերպեցինք, կալավե մեր ջավախցի հայերին, մենք հպարտանանք մեզ հով, բայց հիմա երկրորդ փուլն է, երկու շաբթի ուզենք փոխանցել այդ փողը, ակտիվ դեպի միանանք, հիմա բաներ կա, չենք հրաբարակի, բայց դա շատ կարևոր է, շատ պետք է։ Մենք մեզի ներդարության մեջ տանենք չեմ, այդ 3 օրը։ Գրուպի սած մեր բարբարով այսպես հացով ճարով յոլա աշտանք էլ, այդ ամեն գումարը փոխանցենք հայկան հիմնադրամի հաշվի համարին։ Դե որ գայնա առանձինը փոխանցե կապչունիս ենք, որ անպայման ճավակ այս մեր բանով հիմնադրամով փոխանցենք։ Դե ինչ է գայնա, պրոստը պետք է
մեր բառունց կմելնենք, մեր գաղափարի շուրջ մտածենք, պետք է փողը հասցնենք, կարևոր է, շատ հասցնենք, էլի։ Ու գիտնան որ բարեդին խանութները այս իրենց ճավախ հիմնադրամով անուն ազգանուն գերելով վեր խանութը գերնա փող դա սա գերվել է։ Ադոր համար արադացնենք այդ գործը ավելի շուտ երենք, որ 27 օր այդ փողը սա փոխանցվի։ Մշոր, ես տվել եմ ու վсё, բարձանք էլի։ Սա սա տվել է ժամանակաշրջան։ Համեսաճոր, մենք ճավախով դի հարց լուզի ճավախով դի պատերազմը արա։ Ադ ինչո գերնանք, ադ սա աշխարհն է, այս պրոցեսը գնի, Երևանից այս պրոցեսը գարա։ Փողը կարևոր է շատ։ Ուրի ոչ շոր է, հասկանանք ինչու համար է կարևոր։ Ոչ հեշտ բանը։ Փողն է, հենց փողն է, ամենը նման։ Այսօր ավտովթարը տեղի ունեցել ախալքալակ Նինոս Մինտա ճանապարհին։ Ախալքալակից դեպի Նինոս Մինտա տանող ճանապարհին Opel Magnis-ի ավտոմեքենան կորցնելով ինքնակառավարումը դուրս է եկել երթևեկելի գոտուց եւ վթարվել։ Բարեպախտաբար պատահարից ոչ ոք չի տուժել, իսկ մեքենան գրել է մեծ վնաս։ Դեպքի վայրում աշխատել է ճանապարհային վստահության աշխատակիցները, հաղորդում է Ռադիո Նորը։ Անցնենք համավարակի տեմպերին, 887 հոգի նոր կորոնավիրուսով վարակվածներ կան այսօր մեր երկրում։ Այսպիսով այս պահի դրությամբ Վրաստանում հաստատված է նոր կորոնավարակի 15327 դեպք, կապակինվել է եւս 246 պացիենտ եւ ապակինվածների ընդհանուր թիվը կազմել է 7613 հոգի։ Կորոնավարակի հետևանքով մահացել է 124 մարդ, կարանտինի ռեժիմում գտնվում է 5721 քաղաքացի, իսկ ստացիոնարում դիտարկման տակ է 836 մարդ։ Բացի այդ, արտասահմանից բուժման նպատակով Վրաստան է տեղափոխվել 41 քաղաքացի, Սամսխեջավախքում արձանագրվել է կորոնավարակի 3 նոր դեպք։ Նոր վարակման 3 դեպքերը գրանցվել են Ախալցիխիում։ Այսպիսով Սամսխեջավախքում կորոնավիրուսի հաստատված դեպքերի ընդհանուր քանակը կազմում է 69։ Ախալքարակի շրջանում համաճարակի սկզբից մինչ օրս ընդհանուր առմամբ գրանցվել է կորոնավարակի 9 դեպք։ Այսքանն ենք առանձնացրել այսօրվա լրատվությունից, խաղաղ եւ առողջ մնացեք, կհանդիպենք։